Պարոն Սարգսյան, հայտնի է, որ արդեն հայտնի դարձավ, որ մայիսի 1-ին ժամը 12-ին ազգային ժողովի հատուկ նիստում տեղի են ունենալու վարչապետի ընտրությունները, նաև ելքդաշինքը հայտարարությամբ է հանդես եկել, որպես վարչապետի թեկնածու ներկայացվել է Նիկոլ Փաշինյանը։ Ինչ է կարծում, ինչ է սպասվելու մայիսի 1-ին։ Նախ կուզենայի ասել, որ անկախ ազգային ժողովի մայիսի 1-ի որոշումից այս երկրում ինչ այսուհետ լինելու է շատ ավելի լավ, քան մինչ այս եղածը։ Դրանում եւ վստահ եմ, որովհետեւ արդեն իսկ շատ բան է փոխվել, ու փոխվել է մարդկանց տրամադրությունների մեջ, այն երիտասարդության մեջ, ով տեսավ, որ ինքը ուժ է։ Հիմա անդրադառնամ մայիսի 1-ին, այդ խնդրում զարգացումները յուրաքանչյուր ուժ յուրովի է տեսնում։ Ժողովուրդը այս անգամ ապացուցեց, որ իշխանության իրական տերը ինքն է, իսկ որպիսի ժողովուրդը նման հետևության գա, դա բերես Նիկոլ Փաշինյանը, այս Նիկոլ Փաշինյանի ամենամեծ ու լուրջ անձնական ներդրման արդյունքն է։ Այստեղ իմ ներդրումը չնչին է, ազգային ժողովի 1-2 ելույթով կամ ի սկզբանե Սեր Սարգսյանի երրորդ ժամկետի վատ ազդեցությունը հանրությանը ներկայացնելով։ Մենք ելքդաշինքը միանշանակ հակված է, և մինչև 14+4 քայլն էլ մենք մասնավորապես Հանրապետություն կուսակցությունը առաջարկում էր մտնել գործընթացի մեջ ելքակարգախոսով, համարում էր, որ ելք կան ավելի տարողունակ է, քան Մերզիշ Սերժինը, որը ամսի 17-ին կվերջանա։ Բայց բարեբախտաբար Նիկոլ Փաշինյանը կարողացավ անել այնպես, որ 17-ին չվերջացավ, ընդունեց են, որ ես ասում էի, որ իշխանապողությունը մեկ քայլանի չի, դա բազմակայլ է, և այդ բազմակայլ օպերացիան ամբողջությամբ արեց, ու հանձինս իր կատարած այդ աշխատանքի, որը մինչև այսօր կատարում է, հանրությունը ուզում է տեսնել Նիկոլ Փաշինյանին որպես Հայաստանի Հանրապետության վարչապետի թեկնածու, և այդ հանրության ազդեցությունն է, որ պիտի այդ ազգային ժողովի պատգամավորներին բերի նման որոշում կայացնելու։ Մեր Հայաստանի Հանրապետության պատմության մեջ այդպիսի դեպքեր եղել են, երբ որ թեկնածուին Լևոն Տեր-Պետրոսյանի առաջադրումը մինչև ուշ գիշեր կրկնվել է, և կարողացել է ժողովուրդը իր ներկայությամբ, իր մասնակցությամբ բերել պատգամավորներին այն հետևության, որ ինքը կարողանա հաղթի։ Այսինքն ամսի 1-ի ազգային ժողովի նիստը գեր կարևոր է, այդ ազգային ժողովի նիստին հանրության մասնակցությունը, բազմամարդությունը գեր կարևոր է։ Ակնհայտ է, որ հանրապետական կուսակցությունն էլ հասկանում է, որ իր պահպանման, իր գոյության, իր ուժի հիմնական միջոցը իր միասնականության մեջ է, և իրենց ու Սերժ Սարգսյանի հանդիպումը հենց դրանում է եղել։ Ես որոշակի տեղեկատվություն ունեմ, որ երեկվա նիստում իրենք իրար մեջ վիճել են, և ինչի շուրջը չունեմ այդ տեղեկատվությունը, բայց որ հանրապետականի մի մասը ավելի շուտ է դուրս եկել նիստից ու դուրս է եկել բորբոքված, այդ միանշանակ, որից հետո իրենց հավաքել է Սերժ Սարգսյանը, այսինքն Սերժ Սարգսյանին ասել են, որ կուսակցությունում այսպիսի վիճակ է, իրենց հավաքել է Սերժ Սարգսյանը, և բացատրել է, որ միայն միասնականությամբ է և անդավաճանությամբ է, որ եթե հանրապետական անգամ ընդդիմություն էլ լինի, իրենց որևէ մեկը, ոչ սեփականությանը, ոչ տնտեսությանը, ոչ գործնեությանը չեն կարող նեղել։ Օրինակներ է բերել այդ առումով նաև, ինչքան գիտեմ, թե Ծառուկյան դաշինքի, թե ելքդաշինքի, ասել է, դե թող փորձի որևէ մեկը ելքդաշինքի, որևէ մի պատգամավորի, որևէ կերպ կպնի, տեսեք ինչ աղմուկ կբարձրացնեն ու միանգամից բոլորը հետ կկաշվեն։ Ինչ է այս սցենարը, որ կարող հանրապետականը դառնալ իսկապես ինդիմություն։ Օրինակ իրենք այդ դրա շուրջ իրենց քննարկումները ծավալել են ու տարբերակներ են փորձել հասկանալ, թե ինչ է իրենց սպառնում։ Ես կարծում եմ, որ ոչ թե նման տարբերակ է քննարկվել, այլ փորձվել է նաև նման տարբերակը օրինակ բերելով, ասվել է, որ անգամ ընդդիմության պարագայում, եթե միասնական եք, դուք կարող եք ձերը պահել, իսկ եթե դուք միասնական լինեք, կարող եք նաև ընդդիմություն չլինել։ Այսինքն փորձվել է հանրապետականի միասնականությունը ապահովել, այդ վեճը հանել, ցույց տալ, որ միայն միասնականությամբ իրենք կունենան հաջողություն, և այդ ենթատեքստում առաջադրել իրենց թեկնածուն։
Ակնհայտ է, որ իրենք իրենց տեխնացուի ձայները, 54 ձայնը ապահովելու հնարավորությունն ունեն, բայց իրենք չեն կարող միանշանակ են կարծիքին լինել, որ հանրային են ճնշումները, որոնք կարող են տեղի ունենալ այդ օրը, այդ 54 մարդուց որևէ մեկի վրա չեն ազդի։ Վստահաբար այդ մարդկանց ներկայությունը նաև կազդի Ծառուկյան դաշինքի որոշումների վրա, կազդի նաև դաշնակության որոշումների վրա և համաժողովրդական հաղթանակի վերջնական կետի բերելու լուրջ հնարավորությունը ես տեսնում եմ ամսի 1-ին կազմակերպվող գործողությունների վրա։ Երկդաշինքի կողմից հայտարվեց, որ վարչապետի թեկնածու լինելու է Նիկոլ Փաշինյանը։ Նախ ուզում եմ մի փոքր ընթացակարգի մասին ներկայացնեք, նաև ինչպես է քննարկվել արդյոք Նիկոլ Փաշինյանը կամ այլ պատգամավորներ քաղաքացիական պայմանագրից երկդաշինքում ընդգրկված մասնակցել են խմբակցության նիստ է տեղի ունեցել ի վերջո, և քննարկումներ Նիկոլ Փաշինյանի հետ սրաշուրջ ինչ ընթացակարգ է եղել, մի փոքր այս մասին կմանրամասնեք։ Չեմ կարծում, որ դա այդքան էական բանն է, նորից գտնում եմ, որ պետքի ներ ելքային խոհանոցը դարձնել այսօր կարևոր խնդիր, բայց սարձակ էական ու կարևոր չի այդ խոհանոցը, կարևորը հանրային էս ակտիվությունը պահպանելն է, կարևորը այնպես անելը, որ այն լավը ինչ է զբերել, այդ լավը դարձնել շատ ավելի լավ, լսնել հույսով։ Ես միանշանակ այն կարծիքին եմ եղել, որ երկդաշինքի մյուս պատգամավորները, ովքեր անընդհատ գործընթացի մեջ են ու զբաղված են, իսկ Հանրապետության Կուսակցության պատգամավորները և Լուսավոր Հայաստան Կուսակցության պատգամավորները, որոնք գործընթացի առումով ունեին այլ տեսակետներ և այսպես ասած ակտիվ գործընթացին այդ փուլում պասիվ գործընթացի մեջ էին ու կարող էինք իրար հետ հանդիպել, միասնական, քանի որ 5 ձայն ունենք, հետևաբար քվորումը կա, հետևաբար ձևաթուղթը արժի լրացնել, և այդ ձևաթուղթը ըստ կանոնակարգի լրացվել ու տրվել։ Ըստ էության, այո, առանց իրենց մասնակցության պետք կգա այդ իրենց Նիկոլ Փաշինյանին շատ ավելի լավ, որովհետև զուտ իրավական առումով այդ փաստաթղթի անհրաժեշտությունը լինելու է, իսկ եթե լինի, ժամանակ չկորցնելու խնդիրն է։ Դա Աստված պետ չգա, դա Աստված խնդիրը այնպիսին լինի, որ Նիկոլ Փաշինյանին առաջադրի ոչ միայն երկդաշինքը, առաջադրի նաև դաշնակցությունը, առաջադրի նաև Ծառուկյան դաշինքը և դրան միանա նաև Հանրապետական Կուսակցության պատգամավորներ, որովհետև հանրությունը դա է ուզում։ Նախաձեռնությամբ իրենք ևս հանդես կան, որովհետև ի վերջո դեռևս չի հայտարարում, որ սատարելու է Նիկոլ Փաշինյանին։ Ծառուկյան դաշինքը ասում է, որ սատարում է ժողովրդին, բայց կոնկրետ հայտարարություն, որ կքվիարկեն նրա օգտին, դեռևս չկա։ Տեսական հնարավորություններ միանշանակ կան, և տեսական հնարավորությունների շրջանակում է նաև, որ փորձվում է տեսականը հանրության լավ զլայն զանգվածների մասնակցությամբ ու դա ցույց տալով համոզելու պատգամավորներին, որ դուք ժողովրդի ընտրյալն եք և ժողովրդի ցանկությունը սա է։ Եթե դուք ժողովրդի ընտրյալը լինելով մերժում եք այդ ժողովրդի ցանկությունը, ուրեմն դուք ժողովրդի ընտրյալը չեք։ Այսինքն խնդիրը պիտի նայվի այս հարթության մեջ, ինչն էլ ձեր հարցազրույցից օգտվելով փորձում եմ անել ես, և վերլուծություններ անել ու ասել, գիտեք ինչ, այ վստահում եմ, որ իրենք այսպես կանեն կամ այնպես կանեն, կամ երեք ենտեղ էին այսօր թեքվեցին այստեղ ու կարող է չանեն, մարդը հանրային լայն ազդեցության արդյունքում կարող է իր տեսակետը փոխել դրականի, քրիստոնեությունը առավել ևս ասում է, երբ որ ընդունում ես մեղքը, Աստված չի ներում միայն այն մեղքը, ինչը չես խոստովանել, Աստված կների ցանկացած մեղք, եթե խոստովանես, ու սա քրիստոնեության հիմքերից է ու պիտի քաղաքականության մեջ էլ այս տեսանկյունից նայվի։ Պարոն Սարգսյան, և սրա հետ կապված, այսօր Էդուարդ Շարմազանովը ազգային ժողովում փաստորեն ասել է, որ պետք է խոստովանել, որ սխալվել են, ինքը նաև ասել է, որ գուցե իր աչքերը փակ է եղել կամ գուցե լավ բաց չի եղել և չեն տեսել այն, ինչ իրականում հնարավոր էր, որ տեղի ունենա, նկատի ունենալով այս համաժողովրդական շարժումը։ Դուք ինչ կարող եք ասել, վերջո սխալվեցիք, պարոն Սարգսյան, ձեր քաղաքական հաշվարկներում։ Նախ ասեմ,
Էդվարդ Շարնովազ Շարմազանովի եւ հանրապետական կուսակցության մասով շատ կուզենամ, որ մեր հանրությունը, մեր ժողովուրդը հետևություն անի։ Տեսեք, երբ որ կոմունիստական կուսակցություններ ու Ղարաբաղյան շարժումը սկսվեց, անմիջապես դրանից հետո շարժման ղեկին եկածները փորձեցին ամբողջությամբ մերժել կոմունիստական կուսակցությունը, վատաբանելով, իսկ շարքերում շատ մարդիկ կային, որոնք, մեկը իմ հայրս, շատ ազնիվ կոմունիստ էր, մաքուր, առանց կաշառք վերցնելու, իր ինժիների աշխատանքը համեստ իր տեղում անելով, ազնիվ արդար մարդ, որից հետո ՀՀՇ-ի իշխանություններ, ու երբ որ փոխվեց այդ իշխանությունը, եկան հանրապետականները, որոշեցին ոչնչացնել ՀՀՇ-ին։ Ես շատ-շատ կուզենամ, որ նոր իշխանության եկածները, ով որ դա լինի, չփորձի ոչնչացնել հանրապետականին։ Հանրապետականը այնպես չի, որ միայն օլիգարխներ են կամ վատ կրթություն ստացած անհատներ։ Հանրապետականում շատ-շատ կան պիտանի մարդիկ, որոնք թե արտաքին քաղաքական հարաբերություններում, թե տնտեսության մեջ, թե ներքաղաքական դաշտում անելիքներ ունեն, պիտի գործեն, պիտի շարունակեն, այդ մարդկանց թիվը քիչ չի, մեծ է, եւ իրենց այդ հնարավորությունը տալ պետք է։ Ինչ վերաբերվում է սխալներին, պիտի ասեմ, որ չընդունել չես կարող ուղղակի, որովհետև կա ակնհայտ իրողություն, ու ես շատ-շատ կուզենամ, որ անընդհատ ես մեր ժողովրդի ակտիվության վրա սխալված լինեմ։ Դրանից ես միայն ուրախանում եմ, բայց կա մի հանգամանք էլ եւս, որը մխիթարում է ինձ, դա հետեւյալն է, որ տեսեք, իմ փորձառության չափ կամ որ անհամեստ չլինի, ասեմ անգամ Լևոն Տեր-Պետրոսյանի փորձառությունը կամ այդ սերնդի մարդիկ, որոնք մի քիչ ավելի փորձառություն ունեին, քան ես, որ 2000-ից եմ մտել, եւ քաղվեր լուծաբաններ, որոնք շատ լուրջ քաղվեր լուծաբաններ են եղել, դրանցից որևէ մեկը չի եղել, մեկը, որը համոզված լինի, որ Նիկոլ Փաշինյանի 14+4-ը քայլից հետո կմտնի Երևան քաղաք ու օպերայի հրապարակում կլինի այդքան մարդ։ Ես երբ որ ասում եի այդ ժամանակ մաքսիմալը 5000 մարդ է լինում, իմ վրա ծիծաղում էին, ասում էին, ի՞նչ 5000, 1000 հազիվ ստացվի։ Այստեղ որոշակի հրաշք կար, որի անունը մեր ժողովրդի ոնց ասեմ, հայկական լեռնաշխարի լեռնաշխարին բնորոշ միանգամից պորտկումն է, աստիվուտ ակտիվությունն է, կամ որպես հայ առաքելական եկեղեցու հավատավոր, ինչ իմ համար ավելի ընկալելի ու ընդունելի է, Աստծո կամքն է։ Ես անմիջապես դրանից հետո, երբ որ հաղթանակը եղավ, Նիկոլ Փաշինյանի հաղորդագրություն ուղարկեցի, որ շնորհավորում եմ, միանշանակ Աստված քո հետ էր, որ առանց մի կրակոցի, այսքան անսպասելի, այսքան անիրական հեղափոխություն տեղի ունեցավ ու արդյունք տվեց։ Իսկ ինչ որ զղջալու կամ մի փոքր փոշմանելու այսպես բան, որ իվերջո չհավատացիք այս արդյունքին ու չմիացաք, պարոն Սարգսյան, ունեք նում ազգացողություն։ Ոչ, չունեմ, ասեմ ինչու, որովհետև գործնեության այն ձևը ու սկզբունքները, որը տանում առ այսօր անում է այդ հեղափոխությունը, ինձ հոգեարազատ չի։ Ես անկեղծ եմ այդ ասում, ես այդ ասել եմ նաև Նիկոլ Փաշինյանին, այդ գործնեության ձևը տարվող հեղափոխություն, եթե ես Նիկոլ Փաշինյանի հետ մի թիմում լինեի, հաստատ այս հեղափոխություն չէր հաղթի։ Ես որտեվ ես անընդհատ այո, այո, ես արգելելու եի, ասելու եի, չի կարելի, որովհետև գիտեք ինչ, կարող է շտապ օգնություն գա, կարող է հարսանիք է, կարող է թաղում է, ճանապարհը փակում եք, այդ մարդկանց անհարմարություն եք ստեղծում, դրանով ոտնահարում եք իրենց իրավունքները, եւ այլ ու այսպիսի լիքը բան։ Ոչ թե վնասելու է, խանգարելու է ուղղակի։ Ես կարծում եմ, որ թիմը պիտի գող լինի իմ իրենց հետ չլինելուց, ու լրելուց, կարծում եմ, գիտեք, մաքսիմալ անկեղծ է, այդպես է։ Մարդկային տեսակի խնդիր կա, իմ տեսակն այդպիսին է։ Գուցե ես անընդհատ պարտվել եմ ու պարտությունները ավելի հեշտ եմ տանում, քան հաղթանակի բերկրանքը, բայց իմ տեսակն այդպիսին է, ես ինձ չեմ խափել, ես անկեղծ եմ եղել թե Նիկոլի մոտ, թե իմ թիմակիցների մոտ, ափսոսանքս է ներ, որ իմ կուսակցության ջահելները այդ հաղթանակի բերկրանքը ճիշտ փողոցում էին, բայց կիսատ էին տանում, բայց բացի դրանից ուրիշ ափսոսելու բան, ես անկեղծ եմ եղել իմ խղճի հանդեպ,
ու շատ գոհ եմ։ Ասեմ ավելին, դրանից հետո երեկոյան իմ տղան ինձ նամակ գրեց, որը 25-26 տարեկան է, այդ նամակը իմ կյանքի ամենաերջանիկ օրերից էր, որտեղ ինքը գրեց, որ ինքը հպարտ է ինձանով, այդ ամենաուրախացնող բանն էր, այդ էլ էր հեղափոխություն, որտեղ հազվադեպ են երեխաները ծնողների մոտ այդպես բացվում։ Ինչով է դա պայմանավորված։ Նրանով, որ ես մնացի իմ սկզբունքին, ես նախանձություն չարեցի, չարություն չտրամադրեցի, հանրության ներկայությունից տեսակետը չփոխեցի, որ այսօր էլ ինչի հետ համաձայն եմ, ասում եմ համաձայն եմ, որ ես այն տեսակն եմ, ում համար այնպես չի, որ հաղթանակն ամեն գնով է, կամ պարտությունը այդ այնպիսի բան է, որից պիտի ամաչես ու ջայլամի նման գլուխդ մտցնես ավազի մեջ։ Այդուհանդերձ ելք դաշինքում եղան տարաձայնություններ, խոսակցություններ, ծանր քննարկումներ էին, ի վերջո եղավ այն, ինչ եղավ։ Հիմա սրանից հետո ինչ են անելու մաս կազմող այս խոսակցությունները, ձեզ նաևոր կլինի օրինակ պահպանել դաշինքը եւ օրինակ արտահերթ խորհրդարանական ընտրությունների հնարավորության դեպքում, որը չի բացառվում, հենց դաշինքով գնալ արտահերթ խորհրդարանական ընտրությունների, սրա հնարավորությունը դուք տեսնում եք կամ քննարկել եք արդյոք Նիկոլ Փաշինյանի հետ, բացի այդ հաղորդագրությունից, այլ քննարկումներ իր հետ ունեցել եք։ Ասեմ հետևյալը, որ իմ համար ելդաշինքում տեղի ունեցող բանակցությունները բացարձակ ծանր չեն եղել։ Այնպես ինչպես ես հիմա ձեր հետ եմ զրույցում, նույն բանը այնտեղ է եղել, ու այնտեղ էլ հաջողություն եմ մաղթել ու ասել եմ, որ ես այս բաները չեմ անելու, բայց նաև որևէ կերպ երբեք գործանող մարդուն չեմ խանգարելու, բայց չեմ մասնակցի այն բաներին, ինչը իմ սրտով չի։ Առավել ևս, ինչի մասին լիարժեք տեղեկություն էլ չունեմ, թե ինչ է լինելու, որ ինքը սկսելու է Նիկոլ Փաշինյանը Գյումրիից քայլելով գալ, որ 14+4-ը այդպեսին է լինելու, իմացել եմ մեկ օր առաջ էլի գրառումով Նիկոլ Փաշինյանը ուղարկելու, ասել է, խնդրում եմ որևէ մեկը չիմանա, որ վաղը մամուլից միանգամից այնտեղից իմանանք, հա, ու հենց որ գրեց, ես էլ իրեն գրեցի, որ այդ բայց չես առնելու սպիտակ, որ Գանդիի նման, որ սպիտակ այցով էր, որ երեկոյան խաղրույկի շուրջ այդ այցի կաթը կտեք ու խմեք, հետո ասեցի չնեղվես, չմտածես կատակ էր ուղակի, այդ էլ գրեցի, որ չմտածես, որ չարախնդում եմ, այսինքն այսպիսի հարաբերություններ են եղել, որևէ խնդիր չունեմ Նիկոլ Փաշինյանի հետ շփվելու կամ այդ թիմում ինչ որ ամոթի զգացողություն ունենալու կամ սպասելիք ունենալու, ես իշխանություն եղել եմ, ասեմ, որ ընդդիմություն լինելը իմ համար շատ ավելի հեշտ է դարել, շատ ծանր է իշխանություն լինելը, այն սպասելիքները մանավանդ այս վերելքի պարագայում, այն սպասելիքները, ինչը հանրությունից քեզ կա ու դա իրականություն դարձնելը, այդ իմ կարծիքով լուրջ երիտասարդական ներուժի պոտենցիալի կպած այդպես աշխատանքի արդյունք պիտի լինի, լուրջ աշխատասիրության, ինչի պակասը իհարկե Նիկոլ Փաշինյանը չունի իմ կարծիքով, ու վստահ եմ դրանում, որտեվ մի քանի անգամ տեսել եմ այդ օրինակները։ Ինչ վերաբերվում է հետագա գործնեայությանը, ինչ գործընթացներ, այդ կախված է զարգացումներից, ինչպիսի զարգացումներ տեղի կունենան։ Այս ամեն ինչի այս փոփոխության տերը Նիկոլ Փաշինյանն է, և ավելի շատ ելքի ճակատագիրը հիմա կախված է իրենից, թե ինքը ոնց կտեսնի, բայց այդ այնպես չի, որ ինձանից էլ բան կախված չի, կամ Էդմոն Մարուկյանից բան կախված չի, որովհետև մենք էլ հետևություն պիտի անենք, որովհետև մենք մտածելով ենք ասել ոչ ու չեն գնացել այդ ճանապարհին, ու նոր առաջարկի դեպքում էլ պիտի մտածենք, ու խնդիրը բացարձակ են չի լինելու նեղացած ես թե չէ, խնդիրը լինելու են նրանում այդ միասնությունը օգուտ է բերելու երկրին թե չէ, որովհետև ձեզ ասեմ, այն Նիկոլ Փաշինյանը, ինչին ում ես ճանաչում էի մինչև այս հեղափոխությունը, ու ես Նիկոլ Փաշինյանը, որը թե արտաքինով, թե հակուկապով տարբերվում է, ուրիշ են։ Նաև շատ հետաքրքիր բան կա, որ ուրիշ է նաև միտինգի արտակից խոսող Նիկոլ Փաշինյանը և հարցազրույցի Նիկոլ Փաշինյանը։ Երեկ ես նայում էի կենտրոնում Նիկոլ Փաշինյանի հարցազրույցին, այդեն Նիկոլ Փաշինյանն է, ում ես հավանում եմ, ում պատասխանները ինձ ամբողջությամբ բավարարում են,
ու մի պատասխանի դեպքում էր, որ ես որևէ բան ավելացնեի, որ Եվրասիական տնտեսական միության ենթատեքստում, որ ինքն ասաց, կասեի, որ այդ իր բացատրությունը ձեզ համար այս դեպքում հնարավոր չէ, երբ ասեց իշխանություն լինելու դեպքում մի բան է, երբ որ նախաձեռնությամբ էս հանդես գալիս, իսկ ընդդիմադիր դաշտում նման նախաձեռնություն այլ չհամոզեց ձեզ։ Ես ասեմ հետևյալը, որ իր փոխարեն այդ հարցը, եթե ինձ տային, ու ես իշխանության գնալու լինելի, պատասխանելու էի դա, բայց այստեղ խնդիրը ես ավելացնելու էի, որ դա արվել է պետության օգուտ տալու համար, որ Հայաստանի իշխանությունները մտածենք, որ կհասկանան ու կօգտվեն դրանից ռուսական իշխանությունների առաջ խնդիրներ դնելու, ու համ այդ իրավիճակում գոնե այդ վարորդների խնդիրը լուծելու, կամ գազի գնի խնդիրը լուծելու, կամ էներգետիկ համակարգում, կամ ատոմակայանի հետ կապված խնդիրները լուծելու, այսինքն մեր իշխանությունների որոշակի մեսիջներ փոխանցելու, այսինքն մեր իշխանությունների գործնեության դաշտը օտար երկրյա տարբեր պետություններից ինչ որ բաներ կորզելու առումով, այսինքն սա պետականությանը օգուտ տալու քայլ էր միանշանակ, ոչ թե այս րոպեին հենց Եվրասիական միությունից դուրս գալու, նաև կար խնդիր թանկացումների հետ կապված, 900 անուն ապրանք պիտի թանկանար, երբ որ ազգային ժողովում կա խմբակցություն, որ այդ հարցը բարձրացնում է, այդ պետության ղեկավարը պիտի դրանից գնա օգտվի, ու այդ 900 անունից գոնե 300 անունը կարողանա իջեցնել, լավ ղեկավարը կարող է 600-ն իջեցնել, եթե իրենք դրանից էլ չեն օգտվում, այդ արդեն իրենց վատ աշխատանքի արդյունքն է, ու այս ենթատեքստում էր, իսկ որպես պատասխան մարդու, որը հավակնում է գալ դառնալ վարչապետ, որի ազդեցության տակ են ռազմական այնպիսի միջոցներ, ինչպիսին այս 300 բալիստիկ հրթիռներն են, այնպիսի ռազմական համակարգեր, ինչպիսին Իսկանդիրն է, այլ տեսակի տասելու ուղղակի իրավունք չունի, ու այստեղ է, որ իշխանություն ու ընդդիմություն եղած մարդու մոտեցումները միանշանակ պիտի տարբեր լինեն, ինչու եմ ես այդպես ասում, որտեղ ես տեղյակ եմ այդ գործիքներին, որոնց հետ պիտի գործ ունենաս, չես կարող ուղղակի չունենալ։ Այսինքն դուք նկատում եք արդեն Նիկոլ Փաշինյանի հարցազրույցներում, որպես հնարավոր հետագա իշխանության ղեկին, այսպես եղող մարդու այդ փոփոխությունը, ես նկատում եմ հարցազրույցում հստակ տրամաբանված, ամեն ասելիքը կշռադատած, բարի ազնիվ մարդու հարցազրույց, այս ամեն ինչ, այսինքն էդ են բարի Նիկոլ Փաշինյանն է ազնիվ, որը փորձում է անկեղծ լինել, որը խնդիրը չի դնելու իր բարեկամի, մոտիկի, հարազատի, թշնամանք չի տարածելու, այդ Նիկոլ Փաշինյանը շատ ավելի ընկալելի է, քան են Նիկոլ Փաշինյանը, որը հարթակից բարձր ձայնով, անդադար հազալով շոր մեսիջներ է ուղում, հա, չէ, խնդիրը շրջափակելունը չի, հարտակից օրինակ, այսպես ասեմ, երբ որ Նիկոլ Փաշինյանը հարտակից խոսում է ժողովրդի հետ, իսկ ինքը պիտի խոսի ժողովրդի հետ, ոչ թե այդ կառավարության շենքի, իմ կարծիքով, եթե ես հիմա իր կողքին լինեի ու խորհուրդ տայի, կասեի, որ շենքի հետ մի խոսի, խոսի այդ ժողովրդի հետ, ասելիքը տասա ժողովրդին, երբ որ դու ժողովրդի հետ ես խոսում, ժողովուրդ ջանով ես խոսում, այդ արդեն էլ պետք չի ասել, որ սիրո, համերաշխության, ասեցի ժողովուրդ ջան, այդ երևում է, իսկ երբ որ ասում ես դու ով ես, որ դու սրա իրավունքն էլ չունես, դու նրա իրավունքն էլ չունես, դու ժողովրդի ներկայությամբ կռիվ ես անում նրա հետ, իսկ ժողովրդի մեծ մասը չի, որ կռիվ է սիրում, հավատացեք, կամ կռիվ լսել է սիրում, մեր ժողովրդի երաշխություն, ջանջիգյար, կենաց ասել է սիրում։ Ցել անդրադառնանք, պարոն Սարգսյան, երեք ինչ-որ պահի հայտնի դարձավ, լուրեր շրջանառվեցին, որ Կարեն Կարապետյանը հրաժարականի դիմում է ներկայացրել, հետո հերքվեց, Կարեն Կարապետյանը անձամբ հերքեց այդ լուրերը, ի վերջո կան աղբյուրներ, որոնք ըստ էության պնդում են, որ այդ հրաժարականի դիմումը իրականում եղել է, դուք ինչ եք կարծում, սա ինչ էր, որ տեղի ունեցավ, կար նման բանս ձեզ, չկար ձեր վերլուծությունը։ Ես կարծում եմ, որ հանրային են մասնակցությունը, ինչը հիմա կա, Կարեն Կարապետյանի նման մարդուն, որը Հայաստան եկավ ու տեսավ այս ժողովրդի համակրանքը իր հանդեպ, տեսավ, որ այդ համակրանքի հաշվին նաև Հանրապետականին են ձայն տալիս, և Հանրապետականը նաև այդ հաշվի առնելով Կարեն Կարապետյանին բերեց, չի կարող իր հոգեբանական ազդեցության կամ կերպարի վրա չազդել, Կարեն Կարապետյանի
հոգեբանական կերպարը այնպիսին է, որ հանրային այդ մասնակցությունը պիտի ազդեր իր վրա։ Ես բացարձակ սխալ քայլ չէի համարի կամ համոթալի չէի համարի, եթե Կարեն Կարապետյան հրաժարական տար։ Հասկանում եք, ամբողջ կյանքումս պայքարել եմ Սերժ Սարգսյանի դեմ, հույս ունենալով, որ դրանից հետո լիքը հարցեր ունեմ, որոնք կբացահայտվեն։ Բայց հավատացեք, Սերժ Սարգսյան իր հրաժարականից հետո ինչ-որ տխուր բան կար, չգիտեմ ինչի, բացատրելու չի։ Երբ որ մարդը չի կրակում նախորդին ու նման, ասում է ես այդպիսին չեմ, սկսում եմ մտածել, ասում եմ, լավ, այդ մարդուն, որ հանգարց տեսնեմ, չասեմ ներեղություն, որ քու հասցեին այսքան վատ-վատ բաներ եմ ասել, էլի։ Ու ասել եմ, չէ՞։ Ասել եմ, չէ՞։ Այո, այո, ասել եմ ու ափսոսում եմ ու ամաչում եմ, որ շատ վատ բաներ եմ ասել, որ այդ մարդը ընտանիք ունի, թոռներ, փեսաներ, երեխաներ, որ չի կարելի այդ ասել, ափսոսում եմ, որտեղ տեսա, որ այդ չի, սխալ քաղաքականություն է արել, ճիշտ չի արել, շահն է գերադասել, շրջապատն է գերադասել, ինչի համար արժանի էր փոփոխության, միանշանակ, բայց… Համոզեց, որ ինքը կրակոցների հրաման արձակելու ընդունակ պաշտոնյա չի, պետական գործիչ չի, չնայած նրան, որ մարտի մեկը ևս իր հետ կապում է։ Իմ կարծիքով այո, ինքը, ես վերջին մեկ շաբաթը, նաև այս գործընթացին, լրիվ անկեղծ ասեմ, չմիանալը, կապում էի արաբական գարունների հետ։ Մի գուցե ես այդ գրքերը իզուր էի կարդացել, այդ ազդեցություն ունեցավ, բայց Սիրիայի այդ գործընթացները, աշխարհակաղակական այդ ենթատեքստում Թուրքիայի այս թիկունքը, որտեղ Թուրքիայի հետ հիմի բոլորը խնդիրներ ունեն, ու սիրիական խնդիրը իմ գնահատմամբ ավելի շատ թուրքական խնդիրներ լուծելու մեջ է։ Պատկերացրեք, ինչ որ մեկը կրակում էր, Ռոբերտ Քոչյանի տարբերակով մեքենայի հետևից դուրս էր գալիս, ավտոմատով կրակում էր ոստիկանների վրա ու հետ էր մտնում, այն զանգվածի մասնակցությունը ինչ կազմակերպել էր Նիկոլ Փաշինյանը, որը հավաքվել էր այդ հրապարակում, այդ պարագայում Հայաստանը վերերացվելու արաբական գարնան Սիրիայի, այսինքն գնալու էր քաղաքացիական պատերազմ, որը կանգնեցնել չէր լինելու, ժողովուրդն էր կրակելու, գաղտնիք չի, որ ժողովուրդը զենք ունի, գաղտնիք չի, որ այս ժողովուրդը հիմի, որ այս կանակով հավաքվել էր ու այն քեֆը, որ արեցին, չէր դիմանալու, կրակելու էր, ու Ղարաբաղի հարց ունենալու պայմաններում այդպիսի բան, ու ես նման ռիսկ անեի, որ նման կայլի գնայի, հիմի հասկացաք, թե ինչումն է խնդիր, ես չէի անի այդ ռիսկը, Նիկոլն արեց այդ ռիսկը, այո, ես այդ համարձակությունը չունեի, եթե նորից լինի, էլի չեմ ունենա, ես չեմ ունենա այդպիսի համարձակություն, իմ համար այդ կարգի ռիսկերը չափից ավել ռիսկային են, դրա համար էլ ասեցի, որ այդ ասու կամքով էր, Աստված իր հետ էր, որ այդպես չեղավ, փառք ասո, որ այդպես չեղավ, ու որ այդպես… Միանալը, պարոն Սարգսյան, դա զուտ ինչ բնույթ է տում, այսքան պրոցեսը դեռ ընթանում է, եւ իսկապես նաեւ չի հասկանում, գիտեք, այդ միանալը շատ պարզ ու ակնհայտ է, խնդիրը հետեւյալում է, ժողովուրդը հավաքվեց, ժողովուրդը այդ պրոցեսի ընթացքում ցույց տվեց, որ ինքն է իշխանության տերը, ինքը հաղթեց այդ իշխանությանը, հիմի ժողովրդում ուզում են խապեն, հիմի ասում են դու չես տերը, ախը մենք ունենք 54 ձայն ենտեղ, հանրապետականը չի ուզում ճշմարտության աչքերին ուղիղ նայել, Էդվարդ Շարմազանովը ու իր ընկերները, որոնք քաղաքական հմտություն, փորձառություն, պետական պաշտոնում եղած ժամանակ նաև բազմաթիվ տեղեկատվական միջոցների են տիրապետել, պիտի մի քիչ ստապ, ադեկվատ, էս բառը օգտագործեմ, տեսանկյունից նայեն իրականությանը, Նիկոլ Փաշինյանի դեմ չի իրենց պայքարը, ոչ էլ Նիկոլ Փաշինյանի պայքարը Սերժ Սարգսյանի դեմ էր, այդ ամեն ինչը կեղծված ընտրությունների արդյունքում է, և դա է պատճառը, որ իրենք համարում են, որ քաղաքական առումով այս պրոցեսի լուծումը արտահերտ ընտրություններ կազմակերպելու մեջ է։ Ամփոփելով, պարոն Սարգսյան, հավատում եք, որ ի վերջո կստացվի հասնել այն վերջնակետին, որը որ հիմա փաստորեն դեռևս դրված է Նիկոլ Փաշինյանի և շարժման մասնակիցների միջև, խոսքը ժամանակավոր կառավարության ձևավորումների գլխավորությամբ և դրանից հետո արդեն այն մնացած կետերը, որի մասին խոսվել է։ Ես կարող եմ ասել, որ հավատում եմ նրան, որ Նիկոլ Փաշինյանը հետ քայլ չի անի, մնացած խաղացողների մասով
Ես ոնց կարող եմ ասել, հավատում եմ։ Ես կարող եմ իրենց ասել, որ սթափ լինեն, որ հարգեն ու սիրեն իրեն ժողովրդին, որ իրեն ժողովրդին առավոտները տեսնելուց բարև ու աստծու բարև դիմավորեն, ու այդ շատ ավելի մեծ հաճույք է, քան ցանկացած պաշտոն։ Ես կարող եմ իրենց էս ասել։ Ես կարող եմ ասել նաև, որ արժանապատիվ պարտվելը երբեմն նաև վարկանիշ է բարձրացնում։ Սերժ Սարգսյանի այդ օրինակը կոնկրետ իմ պարագայում, այդ է, որ ես ամաչեցի մինչև այդ իմ կողմից արված տարբեր անձնական պիտակների և այլնի առումով։